Ֆորտունա մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Այսօր ննջեցյալների հիշատակության օրն է, տոնի խորհուրդը և տարածված ժողովրդական ավանդույթների վերաբերյալ եկեղեցական դիշկորոշումը ուսումնասիրել է Հերմինե Յավրյանը։ Քրիստոնեական 5 տեղավար տոններին, այդ թվում նաև Սուրբ Զատկին կամ Հարության տոնին հաջորդ օրը հրճակված է մեռելոց կամ ննջեցյալների հիշատակության օր։ Դեռևս հեթանոսական շրջանում մեռելոց հիշատակության կարգ մեզանում եղել է, սակայն 5-րդ դարում քրիստոնեական տոնացույցի վերջնական կազմում վերաիմաստավորվել է ամենամեծ Հարության տոնի մեջ։ Մերելոց Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Ազարյանի մեկնաբանմամբ Հարության ավետիսն է ննջեցյալներին։ Տոնը երբ շշտվում է, նշվում, նախ նշում են հրեշտակները, նշում են մարդիկ, հասկանում, ուրախանում և անմիջապես հաջորդի իրենց ննջեցյալներին ավետիս տանելու լուրնը, քանի որ առաջին իսկ անդրանիկներն են նրանք, որոնք սպասում են Քրիստոսի հարությանը, երկնքի արքայության, ուրախությանը, նրանք է, որ հիմա մատնակից են միանգամից երկնքի արքայության, ուրախության և հրեշտակների ցնծությանը։ Դրա համար էլ մեզ կոչ է անում ողջերիս նախ ննջեցյալներին հիշատակել և ապա անցնել պատուրեն ողջ մեր կյանքին և մեր կյանքի ընթացքում բարեպաշտական իրավիճակով ու կյանքով ապրել։ Այսօրը եկեղեցիներում մատուցվում է պատարակ կամ հոգեհանգստյան կարգ։ Ննջեցյալների հարազատները իրենց հանգուցյալ բարեկամների հոգիների հանգստության համար այսօր աղոթք են բարձրացնում առաստված և այցելում նրանց գերեզմանները։ Մերելոցի թե պատարակով և թե պարզապես հոգեհանգիստների կատարումով նախ հիշատակում է յուրաքանչյուրն իր մեռելին, նախ եկեղեցուն կարգ կատարվելով։ Ապա օրվա ընթացքում նայած որևէ մի ժամի կարող են այցելել գերեզմաններ իրենց ուրեմն ննջեցյալներին։ Մի բան ասեմ, որ ընդունված սխալ կարծիք կա, երբ մարդիկ ասում են մի գերեզմանից մյուս գերեզմանը գնալ չի կարելի, ինչ-որ տարբեր տեսակի բացատրություններ ունեն դրա համար, բնական է դա սխալը։ Ահավատիկ մեռելով ապացուցում դա սխալ է, որովհետև տարբեր տեղերում ես ննջեցյալներ կարող եմ ունենալ, ոչ միայն քաղաքում, այլ նաև տարբեր քաղաքներում մինչև անգամ, որոնք ցավոք սրտի հայտնենք այդ մի տարին կորցրել ենք, գնում ենք իրանց հիշատակը նույնպես խնկարկելու և իրենց գերեզմանի մոտ ավետիս տալու, թե Քրիստոս հարյավ մեռելներից այս գերեզման իշխանություն չունի, այդ գերեզմանը իմ հողեղեն մարմինը պարփակելու համար է, որովհետև հող է և հող պիտի դառնամ, բայց հոգիս Աստծուն պիտի ուրեմն վերադառնա և պատրեն գնա և վայելի այն ամբողջ բարիքները, որ Աստված պիտի շնորի, Աստված դատավոր է և գիտի շնորել իր զավակներին։ Մի շատ կարևոր հանգամանք կա Սուրբ Հարության տոնի առիթով, որ սկսում է դժոխքի ավերումով, այսինքն Քրիստոսի գործը տվյալ դեպքում խաչվելը, մեռնելը, դեռ դա ավարտ չէր, այսինքն մահով մահը գերի առավ նա, հարցեց մահը իրեն դարձրել, հետո այդ մահվան հաջորդ քայլը դժոխքի շնել, որովհետև յուրաքանչյուր մեկը դժոխքի շնել, պետք է մեզ փրկեց դժոխքի, ուրիշ մենակ մեռելու խնդիրը չէր այդտեղ, հետևաբար մահվան մեզ գերի վերցրեց, դժոխքի եղածներն էլ գերի վերցրեց ու երբ հարություն առավ իր հետ երկինք տարավ, այսինքն այդ ամբողջ ճանապարհը բացվեց, ահա մեր ուրախություն տանում ենք մեր ննջեցյալներին, մենք էլ մի հատ շփվում ենք հողի հետ, տեսնում ենք, որ այդ լռությունը խոսում է մի մեծ բանի մասին, որ սա չի կարող ավարտ լինել, ու մենք հրճակում ենք հողի դեմ մեր հաղթանակը։ Ապրող մարդը, որ միշտ վախեցել է մահից, ապրող մարդը, որ միշտ կսկվել է այդ մահվան երկյուղից, սարսափել է նրանից, այսօր այդ հողեղեն արարած, այդ ոչ մի բան չարժեցող մարդը հաղթանակած կանգնած է Քրիստոսով հողի առջև, ասում է ճիշտ է, ծած իմ վերջին հանգրվան է մարմնից, բայց հոգիս քոնը չէ, և այս հաղթանակը նա միշտ տանում։ Խոսելով հանգուցյալների համար կենդանի մարդկանց աղոթքների մասին, Քահանա Ազարյանը նշեց, որ մինչև Քրիստոսի երկրորդ հարություն և դատաստան, որտեղ ապրած կյանքի համեմատ վճռվելու է անհատի հավիտենականության վայրը, դրախտ թե դժոխք, աղոթքները կարող են հանգստացնել ննջեցյալների հոգիները։ Իրապես մարդու շահ ունի Աստուն հավատալու, դի երկնքի արքայության դուռ բացողն իր հայրն է, չէ՞, հետևաբար եթե այդ հայրական կոչումը կա նրա մեջ տրված, սա է, որ մեզ ավելի զորացնում է և իշխանություն տալիս քրիստոնեությանն ավելի կարճել, ամրանալ։ Եվ բնական է, որ եթե նրանք կենդանի են, նրանք մեզ համար են աղոթում, մենք նրանց համար ենք աղոթում։ Շատ կարևոր է, երբ աղոթողն ինքը բարի գործերով հագեցված լինի, որպեսզի համարձակ կանգնի Աստծո առաջ աղոթելու։ Այդտեղ երկու համարձակություն կա, մեկը ում համար, որ աղոթում ես, նա պիտի աղոթելու բան լինի, և մեկը դու պիտի աղոթելու բան լինես, որ եթե դու աղոթելու ոչ մի իշխանություն կամ զորություն չունես, կամ զորություն ասվածը որևէ ձեռքիդ մի գանձ ունենաս, էլի մի լավ բան ունենաս, որ ասված դերեսիդ նայի, և նաև նա ում համար, որ աղոթում ես, կարող է նա էլի չունենա ոչ մի բան, բայց քո գանձերը Աստծո ողորմությունը շահեցնում են, Աստծո ողորմության գութը շտում են շարժը, որտեղ նա գթառատը,
համարդկանք նման չէ, որ արհամարի ու վերջ։ Երբ մենք մի փոքր բարի գործ ունենք եւ դա մեր ննջեցյալի համար, բերում ենք ընդաս, ասում ենք, այս է հաշվի առ եւ ընդունիր, ես եմ խնդրում իրեն, հոգին խաղաղեցու, հանդարտեցու, հաստատ այդ հոգուն նայում է խաղաղ հայացքով, բարի հոգին հանդարտվում է, որովհետեւ հոգին տեսնում է, թե ինչ է լինելու հետո իր գալը, թե ինչ է պատահելու, ուրեմն մեղավորների վիճակը հավիտենական, այլովս չմարող ու չվերջատող օրով անդադար տանջանք եւ սուրբերին, որ տրված է պատիվ երկինք հարկավիճանը, եւ ինքը, որ պատերին կարող է դատվել եւ արժանի չլնել այդ հարության կյանքին, իսկ ստարտափի ապրում հոգին։ Դա համար մեր աղոթքը շատ կարեւոր է իրենց համար, որովհետեւ քանի դեռ ողջ են, կարող են իրենց համար փապկացնել գոնե իրենց դիրքը։ Իս Դատաստանը թողում ենք ասում, մենք չէ որ որոշեցինք, արեցինք, ուրեմն նա փրկվել։ Սա չէ իհարկե, բայց մեր պարտքն է, խստագույն է մեր հոգևոր պարտքն է սիրով, խաղաղությամբ վստահել Աստծուն, որ ասում է աղոթիր։ Դուաբար եթե ասում ողջերի համար, իրար համար աղոթեք, ուրեմն նաև ընդդեմ համար էլ աղոթում, չէ՞։ Երկրի վրա ապրում ենք հավիտենությունը արարչի հետ ապրելու հույսով, այնպես որ ոչ միայն պետք է աղոթել ննջեցյալների համար, այլ սեփական կյանքը վարել քրիստոնյային վայել կյանքով եւ բարի գործելով գանձեր դիզել երկնքում, հավելում է հոգեվորականը։ Ինչպես մայիս որևէ մեկը չի խուսափում, այնպես էլ Դատաստանից որևէ մեկը չի խուսափի։ Եվ սա հրաշալի, որովհետև արթաները ցնծում են սпасելով Դատաստանին, իսկ մեղավորները վախենում են սпасելով այդ Դատաստանին։ Սա կարծես թե մեր աշխարհին մի տակ բերդի է նման, երբ կալանավայրում նստածները դեռ Դատաստան չի եղել անդադ, վախվորած թե իրեն դատը ինչպես պիտի լինի, իրեն քանի տարի պիտի տան, երբքան պիտի տանջվի, իսկ արթաները սпасում են արթա դատավորի որոշման, որովհետև գիտեն վաղորոք լինի, որ իրենք վերջապես պրծնեն այդ տեղը դուրս գա։ Ճիշտ են հետաքրքիր կազմավորությամբ նաև Դատաստանի օրը պարգևներ բաշխելու վիճակ է լինում։ Ավետարանը պարտապես լեցուն է երկրորդ գալստով, որովհետև նա նախ մխիթարելու համար։ Կարծես մեզ մխիթարելու, թե ինչու ենք ապրում քրիստոնեությամբ, ինչ արժե մեզ համար քրիստոնեությունը, եւ հենց սա դարձավ գնահատական, որ 2000 տարիներ քրիստոնեությունը ավելի մեծ բանակ վերցրեց, ինչպես որ հռչակավոր զորավարներից եւ թագավորներից մեկը Նապոլեոնն ասել է, ես ոչինչ չկարողացա անել դեմքով, բայց Քրիստոս ամբողջ աշխարհն իսիրով գրավեց։ Այ եւ ծերը, որովհետեւ նա իր ծերը նախ անել խաչին, եւ ցույց տվեց խաչի միջոցով իր ծերը։ Խաչը դարավ մեզ համար հաղթանակ, հարություն դարձավ մեզ համար կյանքի ապրելու իմաստ, գիտակցություն։ Բնական է, սա քրիստոնեության հաղթանակն է։ Դրա համար էլ մենք այսօր կարծես թե մահվան դեմ տարած հաղթանակը գնում ենք գերեզմանը եւ մեր ննջեցյալների համար ու նրանց հետ միասին աղոթում։ Հերմինե Ավրիան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Նախորդին հայ-առաքելական բոլոր եկեղեցիներում նշվել է Սուրբ Զատիկը կամ հարության տոնը։ Տոնը մեծ շուքով նշվել է նաև Վանաձորում։ Տոնական օրվա անդրադարձը ներկայացվող ռեպորտաժում։ Քրիստոս հարյավ իմերելոց բաղձալի ավետիսով այս տարի քրիստոնյա հայությունը միմյանց ողջունեց ապրիլի 16-ին։ Ապրիլի 9-ի ծաղկազարդով սկսվեց ավագ շաբաթը։ Ավագ շաբաթվա ընթացքում ծիսական արարողակարգերի միջոցով պատկերավոր կերպով ներկայացվեցին Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի վերջին օրերը։ Ավագ 5 շաբթի առավոտյան մատուցվեց Սուրբ Պատարագ, որը հիշատակումն էր վերջին ընթրիքի ժամանակ հաստատված հաղորդության խորհրդի։ Նույն օրը կատարվեց Ոտնլևայի արարողություն ինշան խոնարհության, հիշատակելով Քրիստոսի ձեռքով իր աշակերտների ոտքերը լվանալու արարողությունը։ Առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում Ոտնլվայի կարգը կատարվեց թեմակալ առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի ձեռամբ։ Մասնակցեցին օրան բարեկորցական կազմակերպության 12 սաներ։ Ոտնլվայի ավարտին ժողովրդին բաժանվեց օրհնված յուղ, երեկոյան կատարվեց խավարման կարգ, խորհրդանշելով Քրիստոսի մատնությունը, չարչարանքներն ու խաչելությունը։ Ավակ ուրբաթ երեկոյան ժամերգությունից հետո եկեղեցում խորհրդանշական կերպով կատարվեց Քրիստոսի թաղման կարգը։ Ավակ շաբաթ երեկոյան մատուցվեց ճրագալույցի Սուրբ Պատարագ, որի ավարտին դրվեց Հիսուս Քրիստոսի հարության ավետիսը։ Բազմաթիվ հավատացյալներ եկեղեցիներից հարության լույսը խորհրդանշող մոմեր տարան իրենց օջախները։ Կիրակի առավոտյան բոլոր եկեղեցիներում մատուցվեց արդեն զատկական Սուրբ Պատարագ։ Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում պատարագիչներ թեմակալ առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Սրբազան հայրը նախ փոխանցեց հայոց հայրապետի զատկական պատգամը, ապա իր օրհնության խոսքն ուղղեց ներկաներին։ Սիրելի բարոյական ժողովուրդ, այսօր հավիտյան անձանի հրաշափակ օր, այս օրի արժեքը հայ քրիստոնյան շաբաթ, եւ մենք բոլորս շատ հաճույքով ենք հաղորդում, ինչ է նշանակում։ Հաղորդումը ամբողջությամբ վերապատրաստություն է նշանակում, այլակերպել է նշանակում,
կրթության, ապաշխարության, խոքումով, ավոտներով հանության պատրաստեց, հանում ձեր պասակման այն հոլոր երեկույթներից, վնահողության գծերից, որ ունեին, և այսօր ձեր պասակման կանգնած ենք այս պասակ տաճարում, և բոլորս միասին մեկ ընտանի, մեկ ամբողջ ճակատություն ավոտում ենք, կրկին մեր ձեռքերը կարկարած երկի ասում ենք, Հայաստանը, մեր պետականությունը։
Նշանակում է անցում չարչարանքներից, այդ պատճառով էլ հրյաները սատկի տոնակատարության ժամանակ 7-որ դառնահամբույսեր և բաղարջ չարչարանած հաց են ուտում, որպես հիշատակ իրենց կրած չարչարանքների։ Սատիկ նաև անցարան է նշանակում որպես հիշատակ հրյաների Եգիպտոսից դուրս գալու և կարմիր ծովով անցնելու։ Սա խորհրդանշում է անցումը չարից դեպի բարին, պակասությունից դեպի լիություն, անպիտանությունից և չար գործերից դեպի պիտանություն ու առաքինի վարք։ Սատիկ նշանակում է նաև զատվել, հեռանալ զազիր, անուակուր ու դժնդակ խորուրդներից և դառնալ բարու գործակից։ Այսօր մատուցված Սուրբ Պատարագին ներկա էին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, խաչքավոր Ռոբերտ Խուբաթյանը, մարզային ու քաղաքային իշխանության այլ ներկայացուցիչներ և բազում հավատացյալներ։ Պատարագի ավարտին Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու խաչքավոր Ռոբերտ Խուբաթյանի, Սուրբ Աստվածածին եկեղեցու խաչքավոր Արմեն Մխոյանի, Սուրբ Սարգիս եկեղեցու խաչքավոր Արմեն Կարապետյանի կողմից հազարավոր զատկական հավքիթներ բաժանվեցին հավատացյալ ժողովրդին։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս զուգարած թեմի Նարեկացի երիտասարդաց միության անդամները միության պատասխանատու տեր Աբราհամ Քահանա Մարտիրոսյանի առաջնորդությամբ այցելեցին Վանաձորի մանկական հիվանդանոցի, ծերատան և մանկ
ճակատան բնակիչներին։ Տնօրենից հետո նրանց բաժանվեցին նորվա խորհուրդը նշանավորող սատկական ձվեր։ Իսկ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու բակում տոնը նշանավորվեց ազգային երգու պարով։ Հարության տոնը ընդունված կարգի համաձայն նշվելու է 40 օր, մինչև մեր տիրոջ համբարձումը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Լոռու մարզի Լեռնահովիտ գյուղում պարգևատրել են ապրիլյան քարորյա պատերազմի մասնակից համագյուղացի զինծառայողներին, պատմում է Վաչե Մատինյանը։ Հայրենիքը բոլորինս է, ուստի պետք է անենք հնարավոր ամեն բան, որպեսի պաշտպանենք դրա խաղաղությունն ու անառիկությունը։ Այս գիտակցմամբ են առաջնորդվել Լոռու մարզի Լեռնահովիտ համայնքի 3 երիտասարդ, անվախ ու հայրենասեր տղաներ, ովքեր ապրիլյան քարորյա պատերազմի ժամանակ թշնամուն հետ շպրտեցին և անխախտ պահեցին հայրենիքի սահմանները։ Յուրաքանչյուրի պարտքն է նվիրումով ծառայել հայրենիքին, կատարել իր քաղաքացիական պարտքը հայրենիքի նկատմամբ, վերադառնալ տուն առանց փորձանքի, առանց միջադեպերի, խաղաղ երկրի մեջ կառուցեն իրենց նոր ընտանիքը, նոր սերունդներ ու այդպես սերունդները շարունակվեն մինչև վերջ, բոլորը լինեն հայրենիքի պաշտպաններ։ Դու սրանում ես վեր, ինչպես արծիվ մեր, այսինքն Հերոսներն արդեն զորացրվել են, բայց նրանց սխրանքների մասին համայնքում դեռ խոսում ու դեռ խոսելու են։ Գնահատելով նրանց հայրենասիրությունն ու խիզախությունը, վերջիններս Հայաստանի պաշտպանության նախարարության կողմից արժանացան մեդալների, որոնք հերոսներին հանձնվեց Սարգիս Կարապետյանի անվան միջնակարգ դպրոցում կայացած ցերեկույթի ժամանակ։ Սինակոչված լինելով Կաշիրի տարածքից հայրենական կարճ տևող պատերազմ ասեմ, թե նրանց կողմից սահմանների խախտում ասեմ, դուք կատարել եք ձեր մարդկային պարտականությունը, զինվորական պարտքը տվել եք հայրենիքի համար։ Վազգեն Սարգսյան, Դրաստամատկանայան և Մարշալ Բաղրամյան մեդալների արժանացան համապատասխանաբար Կարնիկ Ավետիսյանը, Ռազմիկ Քարթենյանը և Աշակ Ոսկանյանը։ Միջոցառման ընթացքում հնչեցին հայրենասիրական երգեր և ստեղծագործություններ, խոսվեց քարյուրյա պատերազմի, դրա հետևանքների ու հայկական բանակի անառիկության մասին։ Հերոս տղաներն էլ ներկաներին պատմեցին իրենց ծառայությունից դրվագներ։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Լեռնահովիտ։ Հոգսերդ շատ հույսդ մեծ, արծաբուն երկիր։ Եվ այսպես մեր լրազամբյուղն ավարտված է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի երեկո։